Բարձրացնես պարոն Մանուկյան։ Բարձրացնես։ Պարոն Մանուկյան, այսօր ինչ հարթության վրա է գտնվում հայ-հրացական հարաբերությունները։ Նախ մինչև հարցի հեգության հասնելը ուզում ասել, որ Վրաստանը Հայաստանի տարավոր բարեկամ և հարևան երկիրն է, և մեր ժողովուրդները պատմականորեն ավանդաբար եղել են եղբայրական ժողովուրդներ, և այդ իսկ պատճառով մեր արտաքին քաղաքական օրակարգը, հատկապես Վրաստանի ուղղությամբ, իր վրա կրում է այդ կարևոր հետքը. Այն, որ մենք հարևաններ ենք, այն, որ մենք բարեկամներ ենք եղել ամբողջ պատմական անցյալ ժամանակահատվածում և կարողացել ենք մեր բոլոր հարցերը ըստ էության լուծել ընկերական և բարեկամական հարաբերությունների ձևաչափում։ Այսօր Հայաստանի և Վրաստանի հարաբերությունները գտնվում են բավականին բարձր մակարդակի վրա, դրանք սերտ գործընկերային հարաբերություններ են, բայց եթե մի փոքր ավելի մանրամաս են նայենք այդ հարաբերություններին և դրանց էությանը, ապա դրանք ըստ էության կարող են գնահատվել որպես ռազմավարական գործընկերային հարաբերություններ, որովհետև ըստ էության այսօր և անցած տարիներին նաև Հայաստանի և Վրաստանի միջև չկան այնպիսի հարցեր, փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող, որոնք հնարավոր չի եղել լուծել բանակցությունների և քննարկումների ճանապարհով։ Թեև այսօր մենք ունենք բավականին բարդ տարածաշրջանային իրավիճակ, մեր երկու ժողովուրդները և երկրները գտնվում են աշխարհաքաղաքական բազմապիսի, բազմաբնույթ շահերի հորձանուտում, բայց ի ուրախություն մեզ բոլորիս պիտի ասեմ, որ Հայաստանի և Վրաստանի կողմից բարգող բավականին հավասարակշիռ քաղաքականությունը հնարավորություն է ստեղծում երկու երկրների քաղաքական հարաբերությունների մակարդակը և մնացած ոլորտներում հարաբերությունների մակարդակը պահել շատ բարձր նշաձողի վրա։ Պարոն Մանուկյան, իսկ Հայաստանից բազմաթիվ գործարաններ ներդրումներ են կատարում Վրաստանում։ Արդյոք Վրաստանը բիզնեսի համար այդքան նպաստավոր երկիր է, և արդյոք քայլեր կատարվում են, որպեսզի վրացի գործարարները ներդրում կատարեն Հայաստանում։ Սա բավականին հետաքրքիր հարց է, որը վերջին 1-2 տարվա ընթացքում բավականին աշխույժ քննարկվում է հայ հասարակության մեջ, և տարբեր լրատվամիջոցներ և տարբեր ինստիտուտներ պարբերաբար առնչվում են այս խնդրին, և տարաբնույթ գնահատականներ և մեկնաբանություններ են տալիս, սկսած ծայրահեղ-դրական մեկնաբանությունից, վերջացրած ծայրահեղ-բացասական մեկնաբանությունների այն առումով և այն կոնտեքստով, որ մեծ վտանգ է ներկայացնում բիզնես արտահոսքը Հայաստանից, և դա կարող է վնասել Հայաստանի տնտեսությանը։ Իրականում այստեղ երևի թե ճգնաժամկետությունը ինչ-որտեղ գտնվում է մեջտեղում։ Ես ուզում եմ հիշել անցյալ տարվա նոյեմբեր ամսվա բիզնես ֆորումը, որը տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության նախագահի Վրաստան կատարած պաշտոնական այցի շրջանակներում, որտեղ մեր երկրի նախագահը կարծես թե վերջնական դիրքորոշումը հայտնեց և պատասխանատվեց այս հարցի, այսինքն Հայաստանի վերաբերմունքը այս ելույթին, և Հանրապետության նախագահը այս պրոցեսը գնահատեց որպես առողջ պրոցես, որովհետև իրականում մենք հասկանում ենք, որ և հայկական շուկան, և նաև վրացական շուկան ինչու ոչ սահմանափակ շուկաներ են, սահմանափակ հնարավորություններով և սահմանափակ սպառումների ծավալներով, և այդ իսկ պատճառով հայկական կապիտալի և հայկական բիզնես կառույցների ստրուկտուրաների ընդլայնումը դեպի Վրաստան ինքը բավականին առողջ երևույթ է, և երևույթ է, որը կապիտալի աշխարհում ինքը առողջ տրամաբանությունից է ծնված, և նաև երկրորդ հանգամանքը, որ իսկապես վերջին տարիներին Վրաստանում ձևավորվել է բավականին առողջ տնտեսական բիզնես միջավայր, շնորհիվ մի շատ բարեփոխումների, մասնավորապես կոռուպցիայի ծավալների նվազման, շնորհիվ բավականին գրագետ հարկային մաքսային ֆիսկալ քաղաքականության, որը իմ կարծիքով հաջողվել է բավականին օպտիմալ դերը սահմանված բիզնեսի համար, տարբեր մակարդակների բիզնեսի համար, ընդ որում հարկային բավականին հաշվարկված և գրագետ քաղաքականություն է տարվում տարբեր տեսարող տարբեր սուբյեկտների և տարբեր սեգմենտների նկատմամբ,
Եվ նաև նկատունալով, որ կոմունիկացիոն հնարավորությունները ևս Վրաստանի ավելի մեծ շանսեր են ստեղծում եւ հնարավորություն բիզնեսի համար, ես կարծում եմ, որ այս հանգամանքները հենց ծնող պատճառներն են, ինչու հայկական կապիտալը դեպի Վրաստան օնլայնման միտում ունի առողջ երևույթին գնահատում, եւ ինչու՞ չէ նաեւ այս առումով Հայաստանի համար բավականին հետաքրքիր ուրեմն դրական պրոցես եւ ինտրիգ կարող է լինել այն, որ իսկապես նաեւ այս մակարդակում պետությունները պետք է որոշ առումով մրցակցեն. Այսինքն, եթե հարևան պետությունը ստեղծում է որոշակի օպտիմալ դաշտ, հարկային դաշտ կամ այլ բնույթի օպտիմալ հարթակներ, որը ստիպում է բիզնեսին ուրեմն տեղափոխվել եւ ինչ-որ ձեւով գործունեություն ծավալել այդտեղ, ապա դա նաեւ ինչ-որ տեղ խթանում է հարևան երկրին, որպեսզի առավել նոր եւ առավել գրագետ պոտենցիալ դրսեւորել, խթանելու իր մոտ բիզնեսի ընդարձակումը։ Ես կարծում եմ, որ ընդհանուր առումով կարելի է պրոցեսը առողջ համարել։ Շատ լավ է։ Իսկ տուրիզմի բնագավառում բոլորս գիտենք, որ Հայաստանից բազմաթիվ տուրիստներ են գալիս Վրաստան, ծովափ են մեկնում, Բաթումի, Կոբուլեցի, արդյոք կատարվում են քայլեր, արդյոք մատչելի է դա հայերի համար։ Ես տուրիզմի խնդրին մի փոքր ավելի դարձակ եմ ուզում նայել։ Այո, իսկապես վերջին տարիներին Վրաստանը բավականին աշխույժ տուրիստական ուղղություն է դարձել հայ տուրիստների համար, մեր հայրենակիցների համար։ Ես դրա մեջ դրական երևույթներ եմ տեսնում, որովհետև նախ հեռավորությունը տարածքի առումով բավականին մատչելի է դարձելու վրացական հանգստավայրերը, և երկրորդ այնուամենայնիվ ամենաֆինանսական առումով մատչելի ուղղությունը թերևս այսօր մեր հայրենակիցների համար վրացական տուրիստական ուղղությունները և կենտրոնները։ Բայց այնուամենայնիվ մենք այստեղ ոչ միայն պիտի մտածենք մեր հայրենակիցների ուրեմն Վրաստանում հանգստանալու և ուրեմն տուրիզմը կազմակերպելու առումով, այլ պիտի մտածենք, թե ինչպես կարող ենք ելնելով այն իրավիճակից, որ ստեղծված է Վրաստանում, իսկ դա բավականին դրական իրավիճակ է, մասնավորապես Վրաստանը վերջին տարիներին հաջողացրել է բավականին մոդեռնիզացնել իր տուրիստական ինֆրաստրուկտուրաները, բավականին հաջող լուծումներ է գտել և քաղաքաշինական բնագավառներում և տրանսպորտ կոմունիկացիաների բնագավառներում, և նաև ինչու չէ մենեջմենտի որակի բարձրացման ուղղությամբ բավականին ջանքեր են գործադրվում, և մենք կարծում ենք, որ այս իրավիճակում պիտի կարողանանք ինչ-որ ձևով Հայաստանում ևս զարգացնելով տուրիստական ինդուստրիան փորձենք ոչ միայն երկրի ներսում, այսինքն զուտ հայկական տուրիզմ, զուտ վրացական տուրիզմով պատկերացնել իրավիճակը, այլ փորձենք նաև ստեղծել ռեգիոնալ տուրիզմի այսպիսի հասկացություն և երևույթ, և կարծում եմ, որ սրանով նաև վրացական կողմնաշարժված կարող է լինել, շատ մի պարզ օրինակի վրա բերեմ, և Վրաստանը և Հայաստանը իրենք իրենց ֆիզիկական մասշտաբներով շատ մեծ երկրներ չեն, և դա մեզ հնարավորություն է տալիս ստեղծելով գրագետ տուրիստական համատեղ երթուղիներ Հայաստան և Վրաստան բավականին մեծ ծավալով եվրոպական տուրիստական զանգվածներ գրավել մեր երկու երկիր, որովհետև եվրոպացու համար բավականին գրավիչ կարող է լինել այն հնարավորությունը, որ ինքը մեկ այցելության ընթացքում կարող է երկու երկրում լինել և երկու երկրի, այսպես ասած, մշակույթին ծանոթանալ և երկու երկրում, այսպես ասած, իր դրոշակը դնել։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք բավականին գործուն ենք անելու, և այս ուղղությամբ մենք բանակցություններ ենք վարել Վրաստանի տնտեսական զարգացման նախարարության հետ, և նախարարի հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն այս տարի հավանաբար Վրաստանում կկազմակերպվի ֆորում, որին կմասնակցեն վրացական տուրիստական գործակալությունները և հայկական տուրիստական գործակալությունները, որոնց համատեղ ուժերով փորձ կկատարվի մշակել այդպիսի մեխանիզմներ, համապատասխան տուրիստական երթուղիներ և հնարավորություններ ներդեցնելու վրացական և հայկական, այսպես ասած, տուրիստական բիզնեսը։
Pamam, am că naisor șate xosum vor vrasta nu orețor zarganum, e evcit nasaz menging nerez necatum, meng tiflisum și pese zarganum tiflisa. Pe arțioc da ait can irakam zian hama patas hanete, uaki xosac tunere. Tesec, în fara pes part, așa că ca în regiunul gătnului este de hamar, iar pe hamar gura gătnului me bavakanin partida vicacum, aș fi anelov, պատերազմական, պերմանենտ պատերազմական վիճակներում հայտնվելու իրավիճակը և հաշվի առնելով, որ այնուամենայնիվ նրա տնտեսությունը դա, այսպես ասած, կործանված և նեխած սովետական տնտեսության մնացորդների վրա են իրենք ուրեմն նույն ձևով, ինչպես մենք Հայաստանը կառուցել իր տնտեսությունը, բավականին բարդ է շատ արագ տեմպերով իրականացնել ռեֆորմացիա տնտեսական ճյուղերը և շատ արագ տեմպերով զարգացում ապահովել։ Սակայն պրոգրեսը բավականին նկատելի է Հայաստանում, տարբեր բնագավառներում, քաղաքաշինության առումով ակնհայտ է, այստեղ կարծում եմ վիճելի բան չկա և ցանկացած հայ մարդ, որ լինում է ոչ միայն Թիֆլիսում, այլ նաև ռեգիոնալ կենտրոններում, մասնավորապես Բաթումիում, Քութայիսիում, որտեղ վերջերս պարլամենտի նոր շենքը կառուցվեց և ապագա պարլամենտը այլևս աշխատելու է այդ կենտրոնում, ակնհայտ է, որ քաղաքաշինական առումով և ինֆրաստրուկտուրաների ենթակառուցվածքների ստեղծման և մոդեռնացման առումով հավատալին մեծ աշխատանք է կատարվել։ Տնտեսության առանձին ճյուղերի խթանման առումով ևս բավականին գործ կատարված են։ Ինքնին բիզնեսի համար առողջ ներդրումային մթնոլորտ ստեղծելը ևս ուրեմն տնտեսության կարևորագույն խթանիչներից է, որովհետև լինելով այստեղ դուք հավանաբար նկատել եք, մենք խոսեցինք հայկական կապիտալի ներզակման մասին դեպի Վրաստան, բայց մենք Վրաստանում ականատես ենք լինում ավելի ակնհայտ ներդրումային, օտարերկրյա ներդրումային իրավիճակների, մասնավորապես Վրաստանի հարևան Ադրբեջանի և Թուրքիայի կողմից, որտեղ բավականին խոշոր կապիտալ է, որտեղ բավականին խոշոր կապիտալ է ներկոս կատարվում դեպի Վրաստան։ Ինչերով ասեմ, որ ոչ միայն Վրաստանի հարևանները, այլ նաև արաբական որոշ կապիտալ ևս վերջին տարիներին բավականին հետաքրքրված է Վրաստանում ներդրումներ կատարելով։ Այսինքն, եթե ԱՄՆ-ն դադարեցնի իր աջակցությունը Վրաստանին, Վրաստանը միևնույնը կզարգանա։ Բավականին բարդ հարց եք տալիս, ընդհանրապես զարգանալու համար ոչ թե առաջնային է և ամենակարևորը դա աջակցությունը չէ։ Առաջնային և կարևորը նա է, թե դու ինչպես ես տեսնում քո զարգացման ուղին և ինչ ես անում ռեալ հայտողության։ Իրականում աջակցություն տրամադրում են նրան, որը իսկապես ռեալ աշխատանքի է ընդունակ և ռեալ աշխատանքով ցույց է տալիս, կարող է ինչ-որ բան անել։ Իսկ մոտ ապագայում լինելու են Վրաստանի խորհրդարանական ընտրությունները։ Խոսում են նաև, որ Իվանաշվիլին մեծ հաղթանակ կարող է դանել և մեծ հաջողությունների հասնել։ Որքանով է դա իրականության համապատասխանում։ Ես որպես Հայաստանի դեսպան, օտար երկրի դեսպան նման մեկնաբանություններ չեմ կարող անել։ Կարծում եմ, որ ժամանակը կգա, պրոցեսները գնում են իրենց ունով, հանգիստ օրինականության սահմաններում, ես կարծում եմ, որ մենք հոկտեմբեր ամսին արդեն հոկտեմբերի վերջին ականատես կլինենք, թե ինչպիսի քաղաքական դասավորվածություն ունենա ապագա Վրաստանը, ապագա Վրաստանի խորհրդարանը։ Շնորհակալություն, պարոն Մամիկյան։ Շնորհակալություն։